Պարոն Կարապետյան, դուք 340,000 քվե ունեք, ինչու այդ մարդկանց չեք գեներացնում դուրս գան փողոց, եթե կարծում եք ընտրություններն անարդար են եղել։ Բայց ինչ գիտեք չեն գեներացում։ Ուր է այդ գործընթացը, ներողությունը, ընտրություններից անցել է արդեն։ Գեներացնելը դա ժամանակի հետ է կախված։ Կգեներացնենք մի օր դուրս կգան։ Այսպիսի կարծիքներ կան, ասում են գործարք է եղել այդ մարդկանց հետ, իշխանությունն է ասում։ Փողը վերցրել են, գնացել ընտրել են, հիմա ասում են ոչ մի կապ չկա այդ մարդկանց եւ Սամվել Կարապետյանի լրագրողներից մեկն եք։ Կարող եք մեկ փաստ։ Դուք հիշում եք, ես ինչ եմ ասել, այդ ընտրակաշառքերով գոնե մեկ փաստ, այդ բոլոր լրագրողներով կարող եք հայտնաբերեք մեկ մարդ, ում մենք փող ենք տվել։ Այդ զայնագրությունները ձեզ համար ինչ-որ փաստ չեն, որ հստակ նշվում է։ Զայնագրությունները ձեզ համար են անում, մեզ համար դրանք փաստ չեն, ձեզ համար հետաքրքիր է լսեք։ Բայց ձեր թիմակիցներից փորձել եք հետաքրքրվել այդ զայնագրությունները են ու միջև են այդ մարդիկ ովքեր են, ինչ են խոսում, ինչու են խոսում, այդ փողի թեմա է։ Այսպես անձնական, հա, ձեր հետաքրքրությունը չկա բավականին։ Հիմա եթե ձեր արևանին զայնագրեն, ձեզ հետաքրքիր է։ Եթե ապօրինի զայնագրեն, հա, հետաքրքիր։ Բայց դուք չեք զգում, որ ապօրինի զայնագրում են։ Հակակոռուպցիոն ասում է դատարանի որոշումներով ենք զայնագրում։ Դե կյանքը ցույց կտա, արեք։ Ամեն ինչ կհայտնաբերենք, բոլորը պատասխանատվության ենթարկվեն, թե զայնագրողները, թե անողները, թե ընտրություններ կեղծողները, մի վռազեք։ Պարոն Կարապետյան, տեսեք, բացի այն, որ տեսակետներ են հնչում փողոցային պայքարի վերաբերյալ, փորձագիտական, մասնագիտական շրջանակները նաև նշում են, որ հնարավոր է փողոց մղելը, նաև այդ թվում իշխանության կողմից ձեր ուժին փողոց մղելը ունենա այն նպատակը, որ ձեզ ռեպրեսիաներով ճնշեն ու այսպես մեջտեղից հանեն, փաստացի ստացվի այն, որ լեգիտիմությունը, որը չեն ստացել, բացարձակ լեգիտիմությունը, որը չեն ստացել ընտրություններով, արդեն ստանան փողոցում ամրապնդեն ձեզ մեջտեղից, այսպես ասած, հանելով, իզոլացնելով։ Այս վերսիային ինչպես եք վերաբերվում, չեք վախենա փողոց դուրս գալ։ Իշխանությունները ոչ մի շանս չունեն մեզ մեջտեղից հանեն։ Բացարձակ, ինչ ուզում անեն։ Լավ, ընդհանուր առմամբ դուք կհավատայիք, որ թիվ 1 բարեգործը, որը նաև այս իշխանություններն չեն հերքել ժամանակին, ձեռք սեղմումով ամրապնդել են այդ փաստը, այս ոճով կկարողանային ուրանալ ձեր արածը երկրի համար, կկարողանային այսպես մոռացության տալ։ Իրենք ուրացան 10 միլիոն հայ ժողովրդի արածը, իմ արածը խիչ պետք է ուրանան։ Նայեք ինչ վիճակի են գցել 10 միլիոն հայ ժողովրդի։ 7 միլիոն հայությանը ամբողջությամբ կտրեցին Հայաստանից, 3 միլիոն հայության տանում են աղքատացման, հիմա ես մասնավոր անձ եմ, ինչի համար չուրանան իմ արածները։ Հիմա որ չստացվեց վարչապետ դառնաք, ձեր մյուս բոլոր քաղաքացիությունները ստացվեց։ Միգուցե սահմանադրական դատարան ամսի 4-ին որոշում է, որ ես եմ վարչապետ։ Մի քիչ Վարդևանյանը որ գաստա, դենց էլ կլինի։